Բարև ձեզ, Պաստինֆո եթերի գորոշումն է եւ այսօր հյուրընկալել ենք Ռազմինֆո մասնագիտացված կայքի համակարգող Կարեն Վարդանեսյանին։ Բարև ձեզ, շնորհակալություն մասնակցության համար։ Նախիջևանի ուղղությամբ Ադրբեջանն արդեն տևական ժամանակ է մեզ անհանգստացնող տեղաշարժեր է անում, նախ ինչի մասին է խոսքը, որքան անհանգստացնող է իսկապես այս տեղաշարժերը եւ ինչ է կատարվում ըստ էության։ Կոնկրետ այս պահին իհարկե ինչ-որ նոր իրադարձություններ չկան այս ոլորտից կամ ինձ հայտնի չեն, բայց փաստ է, որ 18 թվականի գարնանից սկսած Ադրբեջանը փորձում էր այդտեղ ինչ-որ առաջ խաղացումներ ունենալ եւ ապրիլի վերջին մայիսի սկզբից սկսած Ադրբեջանը որոշ դիրքերից առաջ տվեց հատվածում կրճատելով միջդիրքային տարածությունը զգալիորեն կրճատելով, այսինքն եթե նախկինում կիլոմետրեր էին մեր եւ ադրբեջանական դիրքերի միջև, հիմա այդ տարածությունը ասենք 700-800 մետրից մինչև կիլոմետրուկես է դարել։ Ճիշտ է, դա Նախիջևանի հենց տարածքում են իրենք առաջ եկել։ Առաջ մենք իրենք իրենց տարածքում էին հետ քաշված, իրենք եկել են իրենց տարածքում առաջ։ Բայց բավականին տենց զգալի հատված մեծ տարածություն, հիմա ճիշտ ասած թվերով կոնկրետ չեմ հիշում, բայց բավականին մեծ տարածություն առել են իրենց վերահսկողության տակ եւ ըստ էության 18 թվականի երկրորդ կեսը օգտագործեցին այդ դիրքերում ամրանալու, ճանապարհներ կառուցելու, ամրություններ կառուցելու համար։ Վերջին շրջանում սահմանին հարաբերական փոքր շատ է հանդարտություն է նկատվում։ Սա ինչով պայմանավորել։ Ադրբեջանցիք խելքի են եկել մեզ ընդխնայում, թե կա նախկին, այսպես ոչ օֆիցիալ Փաշինյան-Ալիև պայմանավորվածությունը դեռ գործում է այն։ Դե եկեք հասկանանք, Նախիջևանը ընդհանրապես Ադրբեջանի համար ինչ է։ Նախիջևանը Ադրբեջանի համար դա ինչ-որ պլացդարմ է, որը եթե Ղարաբաղյան ճակատում, ռազմաճակատում իրավիճակը սրվի, ինչ որ պահին կարող է փորձեն նաև Նախիջևանի կողմից իր վրա մեր ուժերը քաշել, Նախիջևանը մինչև 13 թվական բավականին թույլ գործոն է եղել, դեռևս պատերազմի ժամանակ, առաջ պատերազմի ժամանակ 92 թվականի աշնանը, կարծես թե ինչ որ պայմանավորվածություններ են եղել, սեպարատ պայմանավորվածություններ Հայաստանի Հանրապետության եւ Նախիջևանի միջև, պաշտոնական հաստատում դրա չկա, բայց դրա մասին բազմաթիվ խոսակցություններ կան եւ ադրբեջանական կողմից եւ Հայաստանի կողմից։ Եվ դա մեզ ըստ էության հնարավորություն տվեց զորքի մի մասը ոչ թե պահել ստիպված Նախիջևանի սահմանի մոտ, այլ տանել Արցախի ճակատը, ռազմաճակատ, ինչը բնականաբար իօգուտ մեզ էր։ Ու մինչև 2013 թվականը ըստ էության Նախիջևանը լուրջ գործոն չի եղել։ 2013-ին, երբ փոխվեց Ադրբեջանի պաշտպանության նախարարը Զաքիր Հասանովը, կտրուկ ակտիվացավ նաև Նախիջևանյան ուղղությունը։ Այդտեղ ստեղծվեց առանձին համազորային բանակ, ընդ որում դա ոչ միայն զուտ բան էր, տենց ֆորմալ, ինչ-որ պաշտոնական փոփոխություններ, այլ ըստ էության իսկապես սկսեցին շատ տեղ զորք լցնել։ Դրան ի պատասխան հայկական կողմը զբաղացրեց որոշ կարևոր ռազմավարական նշանակություն ունեցող դիրքեր հենց սահմանի վրա։ Դրանով Ադրբեջանի որոշ կոմունիկացիաներ, Նախիջևանի որոշ կոմունիկացիաներ ռազմական հայտնվեցին մեր ուղիղ վերահսկողության տակ, այդպես միջդիրքային ճանապարհներ, որոշ դիրքեր նույնիսկ Խրամատի հատակը երևում էր հետ մեր դիրքերից։ Մի խոսքով հարցն այն էր, որ Նախիջևանը սկսեցին որպես գործոն, այսպես ասած, զարգացնել։ Եվ ինչ եղավ, մենք հիմա ստիպված ենք փաստորեն ինչ-որ լրացուցիչ ուժեր միշտ պահել ուղղությամբ։ Նախիջևանում տեղակայված հրթիռահրետանային համակարգերի համար նույնիսկ Երևանն է խոսելի է սպային,
Իհարկե Նախճեվանը մեր համար լրիվ խոցելի է, բայց ելի եմ ասում, իրենք որոշ իրավիճակներում կարող են օրինակ ճանապարհը փորձեն փակել, հա, խնդիրներ ստեղծեն մեր զորքերի տեղաշարժի համար։ Մենք միշտ ստիպված ենք լինելու զորք պահել այդ ուղղության վրա եւ այլն։ Այսինքն ինքը այտենց առաջնային ռազմավարական նշանակություն չունի, բայց խնդիրներ մեր համար ստեղծել կարող է։ Ուրեմն եթե մենք սկսենք օպերացիաներ հենց Նախճեվանի տարածքում, շատ հնարավոր է, որ Թուրքիան է խառնվել։ Թուրքիան ճիշտ է, այդտեղ Նախճեվանում ռազմական ներկայություն մշտական չունի, բայց անհրաժեշտության դեպքում ունեն զորամիավորումներ, որոնք կարող են մտնել Նախճեվան։ Ինչ է կատարվում մեդիադաշտում, ցանցային մասնավորապես տիրույթում։ Երեք նշվեց ձեր գոլեգաներից, մեր գործընկերներից Սամվել Մարտիրոսյանի Facebook-յան գրառմամբ տեղեկացվեց, որ ազերիք ինչ ուզում անում են, մեզ ձեռք են առնում եւ ինչ փաստաթուղթ ասեց, թե չեն նետում մեդիադաշտ, դրանով ավելի հանրային կարծիք ձևավորելով, հա, ինչու է այդպես եւ միթե մենք այդքան խոցել ենք այստեղ։ Այդ ոչ օֆիցիալ պայմանավորվածությունը ստիշ չի գործում, որովհետեւ դեռ 19 թվականի հունվար-փետրվարին արդեն ադրբեջանցիները հայտարարեցին, որ իրենց համբերությունը հատում է, հայկական կողմը իբր ինչ-որ սադրանքների է պատրաստվում եւ այլն։ Ընդ որում դրանից հետո սրացումներ սահմանին եւ առաջնագծում Արցախյան հատվածում առաջնագծի սրացումներ եղել են բարբերաբար։ Այսինքն այնպես չի, որ 19 թվականի հունվար-փետրվարից հետո խստորեն հրադադարը պահպանվել է, որոնք չկարող է լինել համեմատական անդորի պատճառ։ Պատճառ 1 Ադրբեջանում կորոնավիրուսի խնդիրն է, այսինքն իրենց մոտ էլ իրավիճակը բավականին վատ է եւ չի բացառվում, որ գան մեզ անցնեն, հա, թե բացարձակ թվերով, թե մաներով։ Այսինքն այնտեղ հիմա բավականին ծանր դժվար վիճակ է։ Երկրորդ գործոնը գուցե ինչ-որ դավադրապաշտության երանգ լինի, բայց գուցե եւ Ադրբեջանը խանգարել Փաշինյանին։ Այսինքն իրենք դա դիտարկում են այնպես, որ այսպես ասած, Ղարաբաղյան կլանի կամ ինչպես երբեմն քաղաքագետներն են ասում, պատերազմի կուսակցության ներկայացուցիչների դեմ է պայքարում Նիկոլ Փաշինյանը, այսինքն Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան, իրենց հետ կապված ինչ-որ այդ շրջանակների, ըստ այլմ գուցե Ադրբեջանը չի ուզում խառնվի այս պահին, ուզում խանգարի, չի ուզում ճնշում գործադրի։ Բայց այդ մասին ադրբեջանցիները վերջերս էլ են խոսել, նախկինում էլ են խոսել, Իլհամ Ալիևը ընդհանրապես համարում է, որ Սերժ Սարգսյանի այդ պաշտոնանկման իշխանության տապալման գործընթացում ինքը մեծ դեր է խաղացել, հենց այդ սահմանադրումներ ստեղծելով, ինչպես նաև ապրիլյան պատերազմով այդ մասին էլի բաց հայտնել է եւ համոզված եմ իրենք այն ճնշում գործադրելու տարբերակը իրենց գործիքակազմից չեն հանել, հաստատ չեն հանել։ Ու վերջերս էլ բավականին կոշտ հայտարարություններ արեցին Ղարաբաղի մասին, նաև սադրիչ հայտարարություններ արվեցին, թե ինչ-որ, չգիտեմ, երբեր մյուս տարի պատրաստվում են նոր տարին նշել բանում Արցախում, ինչ-որ միջոցառում են հայտարարել ու ուտեղ մարդիկ են հրավիրում մյուս տարի Արցախ։ Այսինքն մի վայրկյան էլ չի դադարում Ադրբեջանի կողմից այդ բացահայտ հայտարարությունները, որ իրենք ցանկանում են ռազմական ճանապարհով, գոնե հայտարարում են, որ ցանկանում են ռազմական ճանապարհով ստանալ Ղարաբաղը, երկրորդն էլ իրենք երբեք չեն հրաժարվել նաև իրենց հավակնություններից Հայաստանի Հանրապետության տարածքի վրա, Զանգեզուր, նույնիսկ Երևան, Սևան եւ այլն։ Մենք այսօր ունենք որպես այդպիսին Հայաստանի իշխանության կողմից ձևավորված, արձանագրված տեղեկատվական անվտանգության ռազմավարություն։
Նախ հասկանանք, որ նման իրադարձություններ, այսինքն ինչ որ առանձին փաստաթղթեր, ինչ որ չգիտեմ անձնագրեր, լուսապատրոններ եւ այլն, միշտ էլ պարբերաբար հայտնվել են, այնպես չի, որ դա նոր երևույթ է։ Միշտ էլ առանձին ինչ որ օգտատերերի փոստարկղեր, էլեկտրոնային փոստարկղեր են կոտրել, Facebook-յան պրոֆիլներ են կոտրել, նամակագրությունից ինչ որ բաներ են հանել եւ այլն։ Հարցն այն է, որ ադրբեջանցիները կարծես թե կարողացել են կոտրել առողջապահության համակարգի հետ կապված սերվերներից մեկը կամ գուցե փոստարկղերից մեկը, ավելի շուտ փոստարկղերից, որը օրինակ այդ կորոնավիրուսով վարակվածների ու մեկուսացվածների անուններն էին փոխանակում։ Ամենայն հավանականությամբ նաև էլի փոստարկղեր են կոտրվել, որտեղից դուրս են եկել ինչ-որ մարդկանց փաստաթղթերի սկաներ, որոնք իրանք ուղարկում էին, ինչ-որ տեղեկանքներ եւ այլն եւ այլն։ Լուսանկարներ նաև, այդ թվում եւ զինվորականների, այդ թվում եւ ազգային անվտանգության համակարգի ծառայողների, խնդիրը իրականում գլոբալ է, այսինքն ես համոզված եմ, որ դա տենց միանգամից չի կոտրվել, այսինքն տարբեր տարիների ընթացքում հավաքած փաստաթղթեր են, որ հիմա վրա հրապարակում են տպավորություն ստեղծելու, որ մի հատ հարձակում է եղել, բայց մեր մոտ կա շատ լուրջ խնդիր, այդ խնդիրը կար նախկինում, այս պահին կարծես թե նույնիսկ ավելի է խորացել, այդ խնդիրը կապված նաև այն բանի հետ, որ շատ ավելի շատ մարդիկ են հիմա օգտվում սոցցանցերից չունենալով համակարգչային տեխնիկական այդ անվտանգության մասին տարածում։ Նման աշխատանք ժամանակին տարվում է, ինչ որ փաստաթղթեր կազմվել են, գրվել են, հաստատվել են։ Այդ փաստաթղթերը երբ են վերջին անգամ թարմացվել, ես չեմ կարող ասեմ, ավելին ասեմ, ես անկեղծ ասած այդքան է համոզված չեմ, որ սա զուտ փաստաթղթային խնդիր է, մենք կարող ենք ունենալ շատ գեղեցիկ ռազմավարություններ, շատ սիրուն բառերով ձևակերպված, բայց այդ ռազմավարությունները կյանքի կկոչվեն, իրագործվեն, դա լրիվ այլ հարց է։ Ցավոք սրտի ներկա իշխանությունների մոտ համակարգային աշխատանքը, ենթակառուցվածքներ ստեղծելու, զարգացնելու այդ աշխատանքն է, այդ աշխատանքը չի ստացվում։ Իսկ սա այնպիսի խնդիր է, որը կարող է լուծվել միայն տարբեր մակարդակներում համաձայնեցված, համակարգված աշխատանք տանելով։ Այսինքն պետք է սա եւ կրթական ոլորտում արվի, եւ պաշտպանության ոլորտում, ազգային անվտանգության ոլորտում, այստեղ պետք է աշխատեն շատ տարբեր գերատեսչություններ ու այդ կրթական գործընթացները տեխնիկական անվտանգության, համացանցում անվտանգության, տեղեկատվական անվտանգության այդ բոլոր հարցերը պետք է sense մի հատ շատ լուրջ փոխհամաձայնեցված ներդաշնակ աշխատող համակարգապետ։ Հայ-ադրբեջանական տեղեկատվական մեդիա տիրույթում այս հոսքերի կառավարումը այսօր ով է իրականացնում, որ կառույցն է Հայաստանում զբաղված սրա համակարգմամբ։ Տեղյակ եք։ Ես չեմ կարող ասեմ այս պահին ովքեր են համակարգում, որովհետև այս պահին օրինակ ազգային անվտանգության ծառայությունն է ինչ-որ պրես ռելիզներ տալիս, ընդ որում այնպիսի դեպքերի վերաբերյալ, որոնք մեծ հաշվով բավականին ու ցածր մակարդակի են, ես նույնիսկ չգիտեմ, արդյոք նույնիսկ եթե ազգային անվտանգության ծառայությունը դրանցով զբաղվում է, արդյոք պետք է այդ մասին հայտնի։ Ենթադրում եմ, որ նույն այդ հայտնի տեղեկատվական պոակն էլ է զբաղվում։ Ուղղակի այստեղ խնդիրը հետևյալն է, որ կարծես թե չկա հստակ տարանջատում ֆունկցիաների, ով ինչի համար է պարտական, մենք տեսնում ենք ելի նույն այդ կրթական խնդիրը անվտանգության հետ կապված ու կարծես ես օրինակ չեմ տեսնում որևէ գործողություն ուղղված այդ խնդիրը լուծելու։
20 տարի առաջ դա գուցե այդքան էլ կարևոր չէր, բայց այսօր հաշվի առնելով, որ մարդիկ օրական 7 ժամ անցկացնում են այդ տեղեկատվական բուլյոնի մեջ, այդպես ասենք, այսինքն սոցցանցերում են, հեռախոսներով խոսում են, նամանավանդ ինչ-որ կիսակառանտինային վիճակներում էլ ավելի է կարևորվել այս հաղորդակցման համակարգերի դերը, փաստաթղթեր են ուղարկվում, այո, դրանց մեծ մասը, ասենք, ռազմական գաղտնիք չեն ներկայացնում, բայց նույնիսկ ռազմական գաղտնիք չներկայացնող փաստաթղթերը, եթե մեծ քանակով հայտնվում են հակառակորդի ձեռքում, ինքը նույն այդ մեծ տվյալների հետ, աշխատանքային ինչ-որ մեթոդներ օգտագործելով բավականին օգտակար ինֆորմացիա կարող է դուրս բերել դրանից, Մենք առանց այն էլ անկեղծ ասած տեղեկատվական անվտանգության հարցը միշտ էլ մեր մոտ սուր է եղել։ Այս պահին դրան, որ ավելանում ես կառավարման համակարգի, չգիտեմ, քաոս ասեմ, ինչ ասեմ, այս համաձայնեցված աշխատանքը սա բնականաբար էլ ավելի է վիճակը վատթարացնում։ Մի օրինակ բերեմ, այդ ենթակառուցվածքներ համակարգ Տեսեք, մեր մոտ ազգային անվտանգության ծառայության ղեկավարը վերջի 2 տարում ու իշխանափոխությունից հետո արդեն 3-րդ անձն է, 3-րդ մատնափոխվում։ Ընդ որում հիշենք, որ նախորդ ղեկավարը մինչև ղեկավար նշանակվելը 6 ամիս էլ ժամանակավոր պաշտոնակատար էր։ Այսինքն բոլոր երկարատև ծրագրերը, որոնք ասենք Կան չէ ծրագրեր, որոնք տարիներով պետք է աշխատեն։ Այդ ծրագրերի շարունակականությունը, այդ կադրային անդադ վայրի վերումների պատճառով անդադ ընդհատվում են, այդ շատ բաներ, որ պետք է երկար տարիների համար պլանավորվի ու սկսի աշխատել, բնականաբար այն ղեկավարը, որ չգիտի ինքը վաղը լինելու է, թե չէ, այդ երկար ծրագրերի վրա ժամանակ չի ծախսում ու դա բերում է այն բանի, որ ռազմավարական, նույնիսկ օպերատիվ մակարդակով աշխատանքները տուժում են։ Միջին վիճակագրական ադրբեջանցի օգտատերը մեծ հաշվով չի հետևում, թե ինչ է մեր մոտ կատարվում, եթե հատուկ իրենց լրատվամիջոցները չտանեն, իրանց դաշտ չներկայացնեն, ինքը դրա մասին տեղյակ չի լինի։ Բայց խնդիրն այն է, որ մասնագետները, որոնք հետևում են այդ թվում եւ հատուկ ծառայությունները, ստանում են բավականին շատ ինֆորմացիա։ Ավելին նույնիսկ հայտարարությունները, որոնք իրականությանը չեն համապատասխանում, նույնիսկ այդ հայտարարությունները թեկուզ քարոզչական հարթությունում հակառակորդին բավականին արևելություն են տալիս։ Երբ որ օրինակ հայտարարվում է, որ ապրիլյան պատերազմի ժամանակ Ստեփանակերտի երկինք անպաշտպան էր, ինչը իրականությանը չի համապատասխանում, այդպիսի հայտարարությունը բնականաբար հակառակորդը օգտագործելու է։ Երբ հայտարարվում է, որ Հայաստանում պետականություն չկար ու պետական համակարգը քայքայված էր 30 տարի կամ 20 տարին ով ինչ ճաշակի է այդ ժամկետները հայտարարում։ Երբ որ նման բաներ են հայտարարվում, ասում են պետություն գոյություն չունեցել Հայաստանում, հակառակորդը դա վերցնում է ու ամենաբարձր ամբիոններում կարող է օգտագործել մեր դեմ, ասելով, որ դուք ընդհանրապես կայացած պետություն չեք։ Դրա համար նմանատիպ հայտարարությունները, առավել ևս անհիմն հայտարարությունները, չպետք է ազգուշորեն, շռայլորեն արվեն առանց մտածելու հետևանքների մասին։ Մենք չափից շատ խաղաքարտեր ենք տալիս մեր հակառակորդին եւ քարոզչական, եւ քաղաքական, եւ դիվանագիտական դաշտերում, արտաքին հարաբերությունների դաշտերում, Այդ ամեն ինչը օգտագործվում է եւ օգտագործում է իր վնասում է։